Շուրջ 7 ամիս տևած պարապուրտից հետո Գյումրու-Շիրակ օդանավակայանը կսկսի ակտիվորեն աշխատել։ Ռուսական Պոբեդա ավիաընկերությունը այստեղից կսկսի չվերթներ իրականացնել, սակայն ամենահատկանշականը այստեղ ավիատոմսերի սակագներն են։ 2016 թվականի նոյեմբերի վերջից շաբաթական 3 անգամ Գյումրու-Շիրակ օդանավակայանից դեպի Մոսկվայի Վնուկովո օդանավակայան, նաև հետադարձ թռիչքներ, սկսած 10,000 դրամից։ Թռիչքներն իրականացնելու է ռուսական Պոբեդա ավիաընկերությունը։ Օրեր առաջ քաղաքացիական ավիացիայի գլխավոր վարչության այս հայտարարությունը մեծ իրարանցում առաջացրեց։ Ոչ թե այսուհետ 10,000 դրամով Մոսկվա, այլ կանտոմսեր սկսած 10,000 դրամից լինելու են հավանաբար։ Եվ սկսած բառը շատ կարևոր է այստեղ շեշտել, որ չի լինելու այնպես, որ բոլորը կարողանալու են այսուհետ 10,000 դրամով մեկնել Գյումրիից Մոսկվա, ոչ։ Գյումրի-Մոսկվա չվերթների հետ կապված նման բուրըն արձագանքը ոլորտի պատասխանատուները ուղետոմսի արժեքի հետ չեն կապում միայն։ Այստեղ դեր խաղաց մեկ այլ հանգամանք էլ, շրջանառության մեջ մտավ Գյումրու-Շիրակ օդանավակայանի անունը, որը տևական ժամանակ պարապուրտի մեջ էր։ Մարդիկ զգայուն են Գյումրու օդանավակայանի մասով, երկար չի գործարկվել այդ օդանավակայանը, հիմա մեկ էլ ավիաընկերություն ու նաև նման սակագին է հայտարարել, իհարկե արդեն սկսեցինք հասկանալ ինչու է արձագանքը այսպիսին։ Շիրակ օդանավակայանը շահագործվել է 1961 թվականից, բազմիցս վերանորոգվել է։ Վերջին անգամ 2007-ին կառուցվեց նոր արհեստական ծածկույթով վասկուղի, տեղադրվեց լուսահազանշանային ժամանակակից համակարգ, որը թույլ տվեց ICAO-ի առաջին կատեգորիայի հավաստագիր ստանալ։ Սա նշանակում է, որ այստեղ կարող են թռիչքներ իրականացվել վասկուղու վրա տեսանելիության 550 մետր պայմաններում, ինչը ըստ մասնագետների բավականին բարձր ցուցանիշ է։ Ամբողջովին պատրաստ է շահագործման, և որպես ապացույց կարող ենք հիշել այս տարի Հռոմի Պապի այցելությունը օդանավով Գյումրի քաղաք, ինչպես նաև ոչ վաղ անցյալում նաև Ռուսաստանի Դաշնության նախագահի այցելությունը իր օդանավով էլ Գյումրի քաղաք։ Մեր հատվածը Վրաստանի սահմանից մինչև Արագածարը դիաստեղ է, ու ասպես Թալին բնակավայրից խոր կզով սպես ես տարածքը մերն է։ Օդային երթևեկության կառավարման աշտարակում ենք, որտեղից վերահսկվում է օդային անցուդարձը։ Թռիչքների ղեկավար Գագի Գրիգորյանը արդեն 30 տարի աշխատում է այս համակարգում։ Անկախ նրանից, օդանավակայանը գործում է թե ոչ, այստեղ անընդհատ հետևում են թռիչքների անվտանգությանը և մշտապես զգոն են։ Բարձրությունն է, արագությունն է, իր տեղն է, ինչ սիստեմով ինքը գտերնի, ինչ սիստեմներ ունի ինքնատիրը, ինչ հնարավորություններ ունի, մեր տեխնիկան հիմա շատ բարձր մագաղտակի վրա է։ Սպուտնիկի զախոտ ունենք, մեր այդ տեխնիկան հնարավորություն կտա մեզ լուբո եղանակի ժամանակ ինքնատիրը ընդունելու։ Կադրերի խնդիր էլ չունեն, անձնակազմը մշտապես վերապատրաստվում է, միշտ պատրաստ են ինքնատիրներ ընդունել ու ճանապարել։ Մենք շուտմանց ենք պատրաստ, հիմիչ այլոց, միշտ պատրաստ ենք եղել, ուղղակի թռիչքներ չենք ունեցել։ Պոբեդան բյուջետային ավիաընկերություն է, թե ինչ ծառայություններ են մտնում նման ավիաընկերությունների սպասարկման ցանկում քչերը գիտեն։ Անվտանգության չափանիշների առումով բյուջետային ավիաընկերությունները համապատասխանում են դասական ավիաընկերությունների պահանջներին, այլապես նրանց չէր թույլատրվի ավիափոխադրում իրականացնել։ Տարբերությունները ծառայությունների որակական դաշտում են։ Դասական ավիաընկերության տոմսի արժեքում ներառված է նաև սահմանված քաշով ուղեբեռի հնարավորություն։ Բյուջետային ավիաընկերությունը թույլատրում է վերցնել միայն ձեռքի ուղեբեռ։ Միաժամանակ ճամպրուկ տեղափոխելու համար հավելավճարը կարող է տոմսի արժեքից մի քանի անգամ թանկ լինել։ Բացի այդ, բյուջետային ավիաընկերությունները ինքնաթիռում ծնունդ չեն առաջարկում։ Գյումրին ինչ որ դադարից հետո կվերագործարկվի, դա մեզ համար շատ կարևոր էր, և մենք երկար աշխատել ենք այդ ուղղությամբ, որ հանկարծ այդ օդանավակայանը դեպի փակման չգնա։ Թե ինչ փոփոխություններ կբերի ռուսական Պոբեդայի հայտնվելը շուկայում, Խաղավիացիայի գլխավոր վարչության օդային փոխադրումների կարգավորման վարչությունում միայն դրական սպասումներ ունեն։ Նախ և առաջ սա կարելի է համարել լավ մեկնարկ Գյումրու օդանավակայանը կրկին շահագործելու։